շուշական շեշտադրումներն են զսարողների, որ ծունեության կարմանամար հնարավորիս նպաստավոր պայմաններ ստեղծել է։ Կարևոր է ամեն կերպ խթանել հայկական արտադրողին, թե մակրոտնտեսական առումը մրցունակ միջավայր ապահովելու, թե տնտեսվարողությունը տարբեր միջամտությունները իրապես նվազեցնելու տեսակետից։ Պետությունը պետք է արդյունավետ միջամտի և ոչ թե գոյելով և շարվածելով լարվածության և ավելով տոքսիրի մեջ ներքաշի մեր տնտեսվարողին։ Որպես այդպիսի մի քայլ հանձնարարվում սահմանափակել յուրաքանչյուր օրացային տարում Հայաստան Հանրապետության հարկային մարմինների կողմից օպերատիվ հետախուզական միջոցառումները մեկ անգամով, մեկից ավելի անգամ ստուգումները վերապահելով միայն 63 դեպքերում իսկ ծանրակշիռ հաստատների պարագայում վարչապետի ուղղությամբ։